անունհոր եւ որդվոր եւ օգուին Սրբո, ամեն։ Բարերար Աստված, միայն Տուն ես, որ զիսկու փարիկներով գողող ես, կորհնապանեմ քեզ եւ շնորհակալություն կհայտնեմ այն բոլոր փարիկներուն համար, որ արադորեն անարժանիս կբարգեւես քու սիրո քանսերեդ։ Կպարավորեմ քեզ եւ ամբողջ սրդովս գողություն կհայտնեմ միշտ եւ ամեն բանի համար, եւ ամեն բանի ավելի կխնդրեմ, որ քո արքայությունդ արդարություն եւ իմաստություն շնորես ինձի, որպեսզի գարենամ լավապես մատակարարել ծրիորեն կուտված բարգեւներդ, գանուխեն խորերով եւ պատրաստվելով աբակած հաղորդությանց, եւ ըստ այնմ հոժարագամ ուրախությամբ գարոդյաներուն դամ, ինչ որ պետք է իրենց, ինչպես որ Տուն կբավարարես իմ բոլոր պետքերս, ամեն։ Բարի լույս, բարարավոտ, սիրելի քույրեր, եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանի այս արաքելական եկեղեցած եղբայրության հոգևոր ամբիորին անուններով։ Կպարավորենք իր Սուրբ անունը այս արաբոդյան, կողունակություն կհայտնենք ահավասիկ նոր շապալավերջմը ամբողջացուցինք, թող այս օրն ալ իր առաջնորդությամբ, ողորմությամբ եւ օրհնություններով լեցունը լասիրներ։ Այժմ ընդդերձեմ հետեւյալ խորակրով հատվածը. Հալածանք Աստծո կամքի կատարման համար, քու երկիրդ ու քո հայրենիքդ դարձիր ու քեզի փարիք ընեմ, Ծննդոց 32:9. Աստված խոստացած էր Հակոբին, որ երբ դառնար իր երկիրը, փարիք բիդներ իրեն, ասիկա Աստծո իր հնազանդության արդյունքն էր, արդարև Աստծո հնազանդության արդյունքը գրլա այն, որ Աստծո փարիքներն օրհնությունները վայելենք։ Մեր հնազանդությունը փորձակարի կզառնվի միայն այն ադեն, երբ Աստված բանջեմ ես մեզ կատարել պամը, որ մեր կամքին հակարակի, եւ ոչ թե պամը, որ արդեն իսկ մեր կամքն է։ Հակոբ հնազանդած էր Աստծո ու ճամփայելած էր դեպի իր երկիրը։ Հետաքրքրական է, որ Աստծո խոսքին հնազանդության ճամփուն վրա էր, որ Հակոբ հալածանքի հանդիպեցավ։ Անգը փորձեր կատարել Աստծո կամքը, եւ ահա իբրև հալածիչ իր թիմած կգանքներ իր եղբայրը եսավ։ Հոսքե կսորվինք, թե անոնք, որոնք կփորձեն կատարել Աստծո կամքը, գրնան հալածանքի ենթարկվիլ եւ ենթարկվիլ իրենց ամենեն մոդիկ բարականրեն, ինչպես Հակոբ եսավեն։ Հիսուս ինքն իսկ հաստատեց, թե ավադացյալ մարդուն այլ խոսքով իր հետևորդ եղող մարդուն հակարագորդները բիդլլան նույն ինքն անոր ընտանիքի անդամները, Մարգոս 13:13-13։ Ուրեմն Աստծո կամքի կատարման նվիրվիրը ծնունդ կուտա ընդդիմացիրներու։ Վստահ եմ բոլոր դալ այս փորձառություններ ունեցած եք ձեր կյանքի մեջ, սերներ, որեւ շատ անգամ երբ ճշմարտությունը գսենք, նույնիսկ նույն ընտանիքին անդամները կտշնամանան, դժբախտաբար այսպես եղած է իրականությունը։ Ճշմարտությունը բացահայտելը մարդոց համար սիրելի եւ ընդունելի չէ։ Թող Աստված բոլորիս իմաստություն տա, որ իր կամքը կատարող զավակները լանք, գործնական լանք մեր հավատքի կյանքի մեջ, եւ ամեն ինչ, որ մեզի մտահոգությունը իրեն հանցնենք եւ իր կամքին հանցնենք։ Ձեզ գմախտենք բարի, խաղաղ, անփորձանք, շաբաթավերջ սիրներ, աղոթենք մեր բոլոր հիվանդներուն համար, շատ է թիվը ցանգը, գիտեք բոլորը դալ, որպես ասված անոնցալ դա հանգստություն, ինչպես մենք ունենք, եւ անոնք ալ իրենց առօրյա աշխատանքները կատարեն առողջ վիճակի մեջ։ Համբերություն բոլոր ծառայողներուն, փուժ քույրերուն, բարի խաղ, օրձեր բոլորին սիրելի։